Может, нужна просто музыка? А элемент музыка трек. Другое дело. Алла Пугачева! Բարև ֆայերջանս, սկսում ենք խաղալ Atomic Heart, որը դուրս է եկել 2023 թվականի փետրվարի 21-ին։ Խաղը ունի 25 միլիոն դոլարից ավել բյուջե, ինձ քիչ առաջ նվիրեցին այս խաղը, հենց խաղի ստեղծողները, ամենանոր վերսիայով, ամենաթույն DLC-ներով։ Ես որպես նախաբան անպայման կուզենամ ձեզ պատմել խաղի մասին մի երկու բան։ Խաղը տեղի է ունենում ԽՍՀՄ-ում, այսինքն խորհրդային միությունում, ալտերնատիվ խորհրդային միությունում, այսինքն պատմությունը իբր այտենց չի եղե, ուրիշ ձևա եղե։ Հիմա փորձեմ ձեզ պատմել երկու բառով, որ ես էլ հասկանամ, դուք էլ հասկանաք, խաղը ու վայելեք։ Ուրեմն 1936 թվականին հայտնի գիտնական Դմիտրի Սեչենովը հայտնագործում է Պոլիմեր անունով մի հատ հեղուկ, որի միջոցով ռոբոտաշինությունը եւ ամբողջ տեխնիկաները սկսում են զարգանալ մի այլ կարգի 1936 թվականին, ու դրա շնորհիվ ռոբոտաշինությունն է շատանում, այնտեղ ավելի շուտ է մի խոսքով մարդկությունը զարգանում այդ հայտնագործության շնորհիվ, հատուկ ինչ որ sense ժիտկի մոդուլա, որին կարում ես դու միտք տաս իսկուստվին ինտելեկտ բան, էլի հարստական բանականություն։ Հետո սկսվում է համաշխարհային պատերազմը, նույն էլի Ադոլֆ Հիտլեր բան սաղ լինում, հա, ու այդ ամեն ինչի ընթացքում Ռուսաստանը, այսինքն ԽՍՀՄ-ն միանգամից փորձում է հաղթանակ տանի, ու արդեն հաղթելու վրա է լինում, ու Գերմանիան, Հիտլերը հենց զգում է, որ արդեն հեսա պարտվելու վրա է, բացաթողնում շականակագույն ժանտախտ, ու ամբողջ աշխարհով սկսվում են միլիոնավոր մարդիկ մահանալ այդ ժանտախտի պատճառով, իսկ դրանից հետո ամբողջ աշխարհը փորձում է ԽՍՀՄ-ի հետ ընկերություն անել, որ այդ պոլիմերը իրանցել վերցնի, որտեվ այնքան են մարդիկ սկսում վերանալ, որ բոլորը ուզում են ռոբոտաշինությունով զբաղվել, ու ռոբոտները մտնում են արդեն մարդկանց կյանք, սկսում են իրանց օգնել, հեսա խաղի մեջ էլ այդ ամեն ինչը կտեսնենք, ես ոչ խաղացել եմ, ոչ նայել եմ, ընդհանրապես սենց կոնսպեկտված ես ունեմ, թե ինչի մասին է խաղը, որ մենք հասկանանք, դրա համար շատ կարևոր է այս ամեն ինչը լսեք, լայքերը դրեք անպայման, բաժանորդագրվեք ալիքին, որ նոր սերիաները բաց թողնենք, ժողովուրդ ջան։ Եկեք հլը մտնենք մենյու, տեսնենք ինչ ունենք, ինչ ունենք ստեղ։ Օպցի մենք խաղալու ենք ամենաբարձր գրաֆիկայով, 200-ից ավել FPS, նայեք ստեղ դաժե DLSS 3-ն է միացրած, այսինքն մենք ընդհանրապես գրաֆիկայի հետ խնդիր չենք ունենա, մաքսիմալ ուլտրա գրաֆիկայով ենք խաղալու, աուդիոն ստեղ արդեն դրված է, գեյմփլեյ ռուսկի, ամբողջ ռուսերեն է, դե պարզա։ Իմիջելոց Atomic Heart-ի օֆիսը Հայաստանում է, հենց հիմա տեղափոխվել են Հայաստան Atomic Heart-ի օֆիսը, եթե չեմ սխալվում, դաժե Ռոբերտ Բագրատունի հայ էլ կա, գլխավորներից մեկն է այս օֆիսի, եկեք սկսենք նաչած նովույու իգրու, ու մնացածը արդեն կհասկանանք տեղում։ Նաև 3826 անունով գիտահետազոտական կենտրոն կա երկնքում, որտեղ հենց այդ ռոբոտաշինությունը իրականանում է, այսինքն հիմա որ խաղը սկսվի, մենք արդեն 1955 թվականում ենք, այդ ժանտախտը արդեն վերջացել է, պատերազմը վերջացել է, հիմա ռոբոտները արդեն մեր կյանք են մտել։ Ստեղ դժվարությունն է, նայեք ինչ լավ են սարքե։ Ես էս պոպկորնը կվերցնեմ, որ նստեմ իմ համար վայելեմ։ Խաղի մեջ այնքան հետաքրքիր բաներ կա, չեք պատկերացնում, ռեկլամներից է տեսած կլինեք, թե նուպագազին կա, Արամ Խաչատրյանի սուսերով պարը կա դաժը, ինչ ասես կա մեջը, Ալլա Պուգաչովայի երգերը, Միրնի Ատոմ, Ռադի Պրիվեցվաված Վասնա Լյոգկեի Աբզորշինեի, ունի խոսքով, Միրնի Ատոմ, ախպեր, Աբզորշինը։ Գնացինք, խաղը, այս առաջի սերիան սյուժեին շատ ուշադրություն չեմ դարձրելու, չեմ գնալու սաղի հետևից, միաց սաղ ուսումնասրելու ենք ինչա ստեղ կատարվում, ու լսենք ով ինչա խոսում, գնացինք։ Люблю это место. Кругом позитив. Наш комплекс ЧВД изначально создавался с позиции заботы о комфорте сотрудников. Дзец. Այս ձեռնոցը հիմա որ կա, այդ պոլիմերի շնորհիվ է։ Ещё время останется. Потом на аттракцион исходим. Դզե ծորա։ Որը վերևը էլ է։
Երկնքում տարբեր քաղաքների պես փուչուր-փուչուր բաներ կա։ Գորը չլամեն, Ռասպալոշը նա պլատֆորմ է Իկար։ Ստեղ հիմա կեսը ռոբոտներ են, հասկանում եք, օրը գրաֆիկն իսկ ինչ բոմբա, օրը նայեք հլ ավտո են տեղափոխում, օրը վերտալյոտով, օրը Ալլա Պուգաչովա երկնա, յատակ խաչու, շտո բիլետը նի կան չա ալես, հեսա նայեք ռոբոտա խոսում, Դմիտրի Սեչենովից էր պատմում երևի, այն վերևում որ տեսնում եք, դրանք տարբեր քաղաքներ են փուչուր-փուչուր, նայեք ռոբոտը, դսեց կվասա եք է առաջարկում, արա, ժիլայու, ոնց ենք օգտագործում, մեկ, սուդավորսվիմ, սուդավորսվիմ, դսեց, ռոբոտը ասում եք կվաս ուզում եք, նայեք սաղա աստղա, բան խսը հմնը, էլի լրիվ, ստեղ ինչ-որ փուչիկներ է բանա, ինչ-որ տոն աստեղ, երևի պարա դա, ինչ-որ տենց մի բան այն, ոնց հասկանում եմ, տոնական օրա, վերևելը փուչուր-փուչուր վերտալյոտներ է, Զորա, որա բան էլ է, հեծանիվը բան է եղել, լրվել է ծարի մեջ, որա ջոն, որա ես ինչ լավնա գրաֆիկան, Պագոդը պրիկրասն է, գրսատա, հիանալի պագոդը, նոյեք ինչերը, սաղ էտ մի խոսքով Դմիտրի Սեչենովի էտ պոլի մերը սաղ աշխարը պոխել է, հասկանում ես, էտ պատրազմից Հենա, սաղ կեսը ռոբոտն են, ենքան մարդիկ են մահացել, պատերազմի արդյունքում չէ, այլ Հիտլերը, որ այդ բանը ժանտախտնա բաս թող է ամբողջ աշխարհում, ես ժողելակարվում է, սաղին վարակել է, մոտը երևի այդ բանը ունեցած տարածել է, ու ամբողջ աշխարհով լիքը մարդիկ են մահացել, ու այդ պոլիմերի շնորհիվ ռոբոտներին, նայ, կռվում են երկու ռոբոտ իրար հետ, ու իմիջայլոց նաև կոլեկտիվ անունով մի հատ իսկուստվինի ինտելեկտ է ստեղծվել, դու ուս ինչ էր օրը, լունդի օրը, անհավանականը, միտք ու կոլեկտիվ անունով, կոլեկտիվ 1-0 ու 2-0 կա, էտ, Դմիտրի Սերգեյիչ, Դմիտրի Սերգեյիչ, ժդու ուկազանի, Как тебе твоя новая перчатка? Лучше, чем старая. Смотри, вон сакурнор перчатки, не сакаса. Не могло. Я лично разрабатывал это устройство. Будь с ней аккуратен. Ора, Дмитрий Сеченов на хэнс. На первый взгляд. Так точно, Дмитрий Сеченов. Сберегу. Сейчас отправляйся в лабораторию для завершения интеграции перчатки. Сынок, у меня много дел. Михаил Штукхаузен ведет тебя в курс дела. Джогирова? Я с тобой позже. Вас понял. Ես հենց Դմիտրի Սեչենովն է, իմ ինչալուս չասեցի, իմ պերսանաժը ես, Մայոր Սերգեյ Նեչայևն է, ժողովուրդ ջան, Սերգեյ Նեչայևն է, ռուս գաղտնի գործակալ, հիմա երևի եկել ենք ես պարադին մասնակցենք, հելը չգիտեմ ինչ ա լինելու, ստեղ նաև դենա, տենում եք ֆրանսերեն բանով ա խոսում հետները, ֆրանսերեն ակցենտով, երևի դե որ ամբողջ աշխարհը հիմա ոնց որ մտել է ԽՍՀՄ-ի կազմ, կարելի ասել նաև, հեսա կերև է այդ ամեն ինչը, ես մոտավոր եմ ձեզ ասում, ես Սերգեյ Նեչայևն եմ, հատուկ գործակալը, հիմա չգիտեմ ինձ ուր են կանչե ոնց, էդի հեսա մենք ինքներս կիմանանք, էդ դրա մասին էլ մարամասն ոչ մի բան չգիտեմ, որոյս ինչ է կատարվում, հեսը սաղ ուսումնասիրենք հերթով, առաջի սերյան ես նվիրելու եմ խաղ ուսումնասիրելուն, ամբողջը հասկանալուն, որ հետագայում մենք անհասկանալի բաներ մեզ մոտ չմնա, մի խոսքով, ինչ էի ասում, կոլեկտիվ իսկուստվին, հլո ովտոներ արը ռուսական, իսկուստվինի ինտելեկտ, արհեստական բանականություն են ստեղծել նաև, էլիս պարոն էս Դմիտրի Սեչենովը, իսկուստվինի ինտելեկտ է ստեղծել կոլեկտիվ, որ բոլոր ռոբոտները իրար հետ համակարգված աշխատեն, այսինքն, ուրա երկերը հլ է, բրիլյանտը ռուկայի երկներ, արա ոնց որ, ռադիոյի մեջից, նայ, խոսքի որեսի ավլի, այն մեկը այն մյուսին օգնի, հասկանում ես, ընդհանուր ռոբոտներին համակարգել են այդ կոլեկտիվ իսկուստվինի ինտելեկտով, որ ամեն մեկը չէ թա մի բան անի, էլի, նայ, այստեղ խոսքի էսի ժանգլերություն է անում, մարդկանց ուրախացնում, դզեց, էլ ստեղ օրը գրաֆիկան բոմբա, ժողովուրդ,
ես ինչ բաց թողեց։ Քելեք սաղ ուսումնասիրենք էլ ինչ կա, ինչ կա, մարդկանց դեմքերը, բան։ Սրանք սովորական մարդիկ են, դե ոնց հասկանում եք։ Հեսա, ռոբոտներից մեկն է էլի։ Դզում արա։ Հինը լսում եք երգերը։ Որը բրիլյանտը վեր ռուկայի երգն է, արա։ Դզում արա։ Օսրվ նիվիզենյը։ Ես ինչ է, բուտկայ է, լեկեք խոսասնենք, ռոբոտ անայի։ Приобретайте вестник предприятия, товарищ. Всем направлениям прорывы, как раз к полимеризации, и в технологии, и в робототехнике, и в оружейном деле. Асматертере вецрек. Я, пожалуй, пойду. Счаяска гнавасва. Газета мне сейчас только не хватало. Тертеря цахум. Газета существует в качестве источника информации. Оранэнс шот бана которвум, вор чес узум киса тогэс ми бан. Лестенаек, ора хутере хэле. Что я могу выводить на сетчатку вашего глаза информацию об окружающем мире. Зэцара. Заставит вас стать умнее, но читать вывески и плакаты. А, ими джалёц, наек. Эд полимерш. Хэна, тэс перчаткен им меню на най. Эд митка вор га, митка вор стэгцэл эн, митка анунов. Այդ արեստական բանականություն բան, ու այս պերչատկեն էլ է, սաղ պոլիմերի շնորիվ է իմա ստեղցված, նայեք, ես կարամ ռոբոտների հետ վզայմածեստվի անեմ, իրանց ինչ-որ մի բան ասեմ, չգիտեմ հիմա կլինի թե չէ, երևի հետագայում կսովորացնեն, պրոստո ես մինիմալ բաները պիտի իմանանք գոնե, էլի, երաշտություն անայի նվագում, դիջեյ անայի, նանի ձելգու, դսեց որա, ռեմիքսն անանի ձելգույի, Ջոն արա, ես ովա, ընկեք սաղ ուսումնասիրենք, Վլադիմիր Նիկոլայեվիչ Չելամեյ, ես երևի նախագահն է, երևի, չեմ կարա ասեմ, ո, ձախ վերևը գրվում է Նատոմ Սվետևիսպինցը, նապրավլեց ես կպարադու, հա էլի, ճիշտ էլ պաստորեն հասկացել էի, այսօր մեզ մոտ պարադա, բայց չգիտեմ կոնկրետ ինչի պարադա, երևի ինչ-որ ռոբոտաշինության նոր տեխնոլոգիաների ինչ-որ պարադա էլի, շատ հնարավոր է, որ այդ իսկուստվին ինտելեկտի հետ կապված պարադ լինի, որով ես դզեց արդեն ատմոսֆերան, ու պրիտոմ, որ գրաֆիկան սենց լավն արա, ես ով որը, կնել արա, աղոթում ես ինչ անում, հայլի է, իս զիված եստվե, կարելևը կրասատին էր ընդեղել, ես ինչ է, բամբակ եք ծախում, ես ինչ արա, մարոշնի, զգում եք, չէ, ռոբոտները արդեն լրիվ ինտեգրվել են մեր միջավայր, այդ պատերազմից հետո, բանից հետո կերավ սաղարա, համովերս, որխի շպրտիր ենքում, մեկը ռոբոտները կգան նսակը մակնեն, անպայման ձեր կոմենտները կգրեք ես խաղի հետ կապված առաջիս... Можно роботы собаку? Вот чтобы как собака совсем, но без ветеринаров. И чтобы не старела. Надо узнать у специалистов. Լո, ականջի մոտ նա ինչ է, կարամ կպնեմ ականջիտ, սմտեն աս կարանք շուն էլ սարկենք նույն ձև, նա ինչ է անում, որ դզում արա, գրավիկան բոց շատ լավ նա, հել է բանը, էլի տերևները հել է նայեք ժողովուրդ, պայլ է հել է տերևների, դե ամենա ուլտրայի տակ ենք խաղում, ոնց ասեցի սարջի սերյան ուսումնասիրելու ենք, սյուժեն հասկանանք, որ տեսնենք վերջը ինչ է լինում, որ հետաքրքիր լինի, հենա նայ պարադը անդը սկսում, ո, Դմիտրի Սիչովը պետքա բան անի, սաղ սպասում են այդ հայտնի գիտնականին, ժողովուրդ, որ պետքա ելութ ունենա, ելութով պիտի հանդես գա, դուզեց, Эс, а ты с Ересунут к сам вец. Узнайте хронологию великих открытий. И, конечно же... Мэйц парадес. Счастливых и благополучных людей на улице. Как в Китае. Люсты. Бывали в Китае, товарищ майор? Да где я только не. Ну, в Китае можно. Эс, это свор хосума, а эс им дзернос на это с хосум. Далеко от земли Союзного Китая. Мне нравится дух этих людей. Сагашхар пастурен мателя хасхама казми меч. Ефор... Ара, ерештуцун эле. Вы прошли всю войну, товарищ майор. Ара, Джон, ара. Вы что-то вспомнили? Ай, нихрена не помню. О, наек. Я не могу вспомнить. Инчэнна, коричневая чума, хэса. Шакана кагуин, чуман. Вон сайд хайрен, но раз эцэ микич арач. Жан тахты.
Тес Хесса. Осознав неизбежность своего краха, Третий Рейх наносит всему миру страшный подлый удар. Враг выпускает на свободу смертельный вирус коричневой чумы. Хесса, тес Хесса и патмом. Хазар и наркарасунер кутавин, хунисин. Սկսել այս մեծ համաճարակը ու միլիոնավոր մարդիկ են մահացել ամբողջ աշխարում, այսի մեմորիալն է, նայ մեր, նեսո, նայ, ես էլ վեչնը ագոն։ Ես վեչնը պատշատ։ Դզում արա։ Սպասիբա բան։ Ջոգում ես, անմար կրակը նա ես էլ, այդքան միլիոնավոր մարդկանց մահացած ու ամբողջ աշխարը մի խոսքով ոնց հասկացա դարձել է արդեն ԽՍՀՄ անդամ, այսինքն ամբողջ աշխարը արդեն Սայուզնի, Սայուզը, SSSR-ն է, վսյո, Հայաստանն էլի մինչ այլոց կա, ամբողջի մեջ էլի, դզեց, արա, բայց իհարկե չդզեց, որ այդքան մարդը մահաց է, բայց դե, ես ինչն է, ադկրեց է պոլիմերը, հեսա, էսի, Տավարիշ Սեչինով Սազդայոտ պոլիմերի, չուդը նաուկի, Предопределившие дальнейший ход развития советской и мировой цивилизации. У Хима, хэнц, Дмитрий Сеченов на елютов хандес галупи. И это аретов, ереви, амбохч ашхара, хима дителюя ира елюта. Теснэнк те, ереви, иншвор норуционов петка кисви месет. Вон сэнк анснумандэх? Сэнц, ереви. Те пакастэх. Пакастэх, ара, ба вон санснэнк андэх? 20% необходимых продуктов питания. Ура, товарищи! Дзэц! Асма Африкаин петка окнен гартен, а уксан токоса петка угаркен кидянц. Смотри, этот вот называется... Давай энк огмов петянснэнк, сэнстэхкар. Хэн асти чаннера вишнэн канснэн кереви. Джуг, мэс на инш мэц мемориален сарке, ардзанэ бон. Издзивацэс твара. Артен атмосферан ахавор шат инс дурэкав. Շատ-շատ ինձ դուր եկավ, ասեմ ավելին Սպայդերությամբ ոչնչով չի զիջում Far Cry 6-ի սյուժեին, օրինակի համար ասեմ, էլի? Ես ինչն է ասեն սուստալի? Настанет день, когда человек создаст дружелюбную атмосферу на Луне, Марсе, Венере. Разрешите поинтересоваться. Чем я могу быть полезен, товарищ? Հիմա էլ որոշ բանա, էլի, ասմա, Эм, расскажите мне о космосе. Расскажите мне о космосе. Ну и вопрос. О нем можно бесконечно рассказывать и не сказать ничего по итогу. Единственное, что ясно точно... Ничего не нужно. Михосков, вон цасканоменк наев узумен космоса гравен. Руснере у амбохч эс мартгуцуне. У Дмитрий Сеченова Михосков эс хари эс альтернатив ХСХМ-и аммена хайтни, аммена влиятельни мартна. Вор ирашнорив ашхара вочмяйн мяд нор пуламател. Հելը միատել ես կան ռոբոտաշինություն, իսկուստվին ինձելեկտ ու մարդկանց ոգնելա։ Տեսնենք հետո ինչ կլինի։ Հեսա, մտնում ենք ստեղ։ Здравия желаю, майор Нечаев по личному указанию товарища Сеченова. Добрый день, товарищ майор! С праздником! С днем рождения коллектива! Угу, я безмерно рад. К делу. У меня мало времени. Разумеется. Перед вами будущее советского образования. Личная разработка академика Сеченова «Полимерное просвещение». Миновали дни, когда граждане СССР должны были тратить годы на посещение учебных заведений. Сегодня достаточно сделать инъекцию нейрополимера, содержащего информационные знания, например, физико-математического вуза. И вы образованный гражданин! Хотите выучить корейский язык или получить степень проходимой физики? Может, желаете обучиться игре на пианино? Завтра 2.0! Такие знания будут доступны каждому! Ой, да-да-да, знаю. Можно пропустить эту прелюдию? Простите? Ну, конечно, в вашем случае потребуется что-то более действенное. Однако инъекции нейрополимера все равно понадобится. Чё, надо? Асума! Ардышкан из хосун! Пропустить! Асума! Михосков, парон Сеченове, или это мед гайтни гитнакане? Эсур
Ուզումա զապուսկանի կոլեկտիվ 2.0 արդեն նոր թարմացվածը, այն որ ասում էի, ռոբոտների համակարգված искусственный интеллект արդեն նոր փուլ է մտնելու, ասում է դրա շնորհիվ նաև նոր կապսուլա է հատուկ ռազրաբոտ կարի անձամբ, որ դու էտի երբ որ սրսկվես, դու կարաս մի անգամից մաթեմատիկոս դառնաս, մի անգամից եթե ուզում եք ասում է պիանո նվագել, դու կդառնաք ամենալավ պիանիստներից մեկը այս աշխարհում, մի խոսքով նոր ռոբոտները որը դզի ծառը նայել է հլինչերով են զբաղված, վոլտմետր է բանը, նա է սախքով, հլստե, նոր ռազրաբոտկեքն է, այսի մենակ, հեսա երևի ես ամեն ինչի մասին ենք խոսալու, այսի հենց էդ 38-26 գիտահետազոտական կենտրոնը նա էլի, որը երկնքում ա գտնվում, ոնց հասկանում եմ, այսի երկնքում ա, այսա երևի մի ձև կհասկանանք, որտեղ ենք մենք, նայ, մարդ, այս երաշտության տակ, նայ, այստեղ, հլնայ, բեղեր է լար անասունի, նայ, ռոբոտը ռոբոտա սարքում, ժոգում ես ռոբոտներին կառավարելու համար մի հատ առանձին արհեստական բանականություն, նա այստեղ էլ ինչեր են փորձարկում, դզում արա, ջան արա, լստե, տպում են, մպում են, որը ոնց դզեց ինձ ես խաղը չեք պատկերացնում, հիմա էլ ասումա հետա, այդ նոր բաները նաև Սեչինովը հայտնագործ է, որ կանաս մի անգամից սրսկես ու դու դառնաս գիտնական, հայտնի ես ինչ, են ինչ, են ինչ, մի խոսքով մի հատ սրսկում ու դու արդեն ավարտել ես պետական համալսարանը, եկեք վերցնենք դես կապսուլան, տեսնենք ինչ այրանից ներկայացնում, հուսամ հասկանում եք, եթե հարցեր ունենաք անպայման կոմենտներում գրեք, որ մյուս սերիային ձեզ պատասխանեմ, որ հասկանաք ես ամեն ինչ ինչ ա կատարվում, իմիջայլոց ես ձեռնոցը հատուկ DLC-ի ա էլի, որը ես ունեմ, որտև խաղի ռազմաբոճիկներն են ինձ հենց նվիրել, խաղը սովորական ձեռնոց չի, տեսար, հիմա ինչ-որ գիտելիքներ ինձ տվեց ես կապսուլան, добавили в свою перчатку функции сканера. Сканирующие пространство датчики перчатки посредством нейрополимера установили через вашу нервную систему прямую связь с полимерной сетчаткой ваших глаз. Лурджи сосом? Сканер активируется специально предназначенным жестом. Пожалуйста, вытяните руку с перчаткой в сторону интересующего вас направления. Да, Микит, шутаться. Ладонью вперед. Сожмите все пальцы, кроме большого и указательного. Большой и указательный пальцы. И сканер активируется. Офигеть, блин, кто придумал этот жест? Святая Инквизиция? Эй, асма леви аль, чтобы активировать сканер. Асма хэнцнор, дук установка арик дзэр меч, схатук сканер. Որը ձեր աչկերի պոլիմերին ա կպնում, երևի ըստ երևույթին այդ պոլիմերը որ հայտնագործել են նաև բոլորի աչկերի մեջ հատուկ շերտ լինզայի պես երևի դրել են այդ պոլիմերից արտադրված, պատկերացրեք պոլիմերը ոնց ասեմ որ ձեզ ավելի ճիշտ հասկանաք, օրինակ նավթը ոնց է որ նավթով ինչ ասես կարող են սարքեն, չէ, ասում են սև ոսկի, կոպիտ ասած նավթի պես մի հատ թազա բան ա հայտնագործ է որ տեխնոլոգիաների մեջ ինչ ուզում ես կարող ես անես, սենց ասեմ որ հասկանաք, նավթից էլ բենզին են ստանում, ծամոնն էլ ա նավթից սարքած, պլասմասը բան, հասկանում եք չէ ինչի մասին ա խոսքը, Сэнс, а смеси жеста, хавай, сэнс, а мы сканером я нума. А можно мне такую же травку, как у него? Смеси чатца хэс, робота. Не мешай разбираться с оборудованием. Михосков, дзернуться, стацав нор апдейт, сканеры апдейт стацав. Экик дурсканг тестерец. Ура, сксу мартен! Академик Сеченови! Бане, елюте, саки, кичето, ксксия, смо, урлисты! Пара дара, мец! Автобус ты не халяра! Ура, Джон, ура! Эй, на Сеченове! Глисты!
Сегодня мы с вами стоим на пороге величайшего события в истории человечества. Всего один шаг. Это коллектив Эйркуса, я не знаю, Петка Нелька, я стенартен. Чё, Нора? О, дарёшь нереле. Има Петка гиннанг сечинови эт хандипенк, а ереви? Ара Хаястани дарёшь катай насты. Товарищ майор, проходите в холл высотки, вас ждут. Зе спасу мэ насма. Ара хей сара Хаястани дарёшь. ХСХМИ Хаястани дарёшь на наэг. Джа, нара. Сах капелэ наэй. Капелэ ХСХМИ. Эсэ Хаястане. Нэйна. Человеческая мысль будет управлять машинами. Сеть. Асуме с коллектив Эйркуса вартен ду карас каравэрэс эс болор роботнэров. Отрадно видеть, что вы никуда не торопитесь, товарищ майор. Ваша машина уже подана. Код активации вы получите в кабинете академика Сеченова от одной из его телохранительниц. Дзэц. Я. Айси германация, францация чи. Ора ле полиграфики наэк, ора. Ора джон, ора мармари пэс. Вон сэ дэси гоч фум, ора. Люблю это место. Похели хасами знака не. Не устаю удивляться. Как красиво сделано. Арзагонг мадзэн жил мэс. Наш лифт только что прибыл. Лифт она эсэль. Ура джон, ара. Эссор ес асэлэ марра чи сэйдэн, пати усум на сэйдэнк, вор хаагэ вайлэнк. Дзэц, наман аванд вор сах ультраэнк хаагэм, сах, тэнц эртэйксов, мэртэйксов. Джогир Срансен Сесаном лифта Ашхатума. Дзерров, дзерноцов. Михосков им окнакан на дзерноце, вори меч тарбер капсуланеров. Хэна, ты сканера ульнак активацилин капсулайов. Асэнк, им хэт хосума э сканера, хасканум эс? Уса хэт полимеры шнорива, воре вор айтнагорцеля Дмитрий Сеченове. Эсор вонц хаскаца эт... Հատուկ էտ բանն ա լինելու, կոլեկտիվ երկու զրոն ա արդեն դուրս գալու, հիմա մեկ զրոյով են սաղ աշխատում. Հեն այդ ասում, տես, ասում անդամենը միաց այդ նեյրո պոլիմերն ենք ձեր ձերնոցին սրսկելու, ուվսյո, դուք հիվանդություն Дзэц. Ա, էլինը, ստան չայսու կալեկցիվը 2-0. Ամբողջը դրանը, վերջին է էվալուցի։ Մտնում ենք հիմա... Ուր, կաբինետ? Ու, դե տարազմախ. Ուրլով, որո։ Ուաժայ ու շեֆը զյուվո սպասոբնեց սմատրից վսակա նա նեպրեդալիմը պրիպյածտ։ Ասում է սա մեկենայի բանալ ինձ ես։ Կոտ բրին։ Կոտը էլի։ Չեն թողոմ ասնեն։ Ուրին չէ բոյով են արա համբոլները, լստեն այի։ Մազերն էլ նայի ռուսական են կոս են արե։ Կոս ու զապլի տատի։ Որը սոմալոտ էլ է, իզիվոց էստվը։ Որը ջոգում Սյու ասումա գնացեք, ժամանակ չկա, ես պրոստը չեմ հասկանում, նա ես Սերգեյ Նիչայևն եմ, որը ռուսական գաղտնի գործակալա, հետաքրքիր է ինչի է ինձ Դմիտրի Սեչինովը անձամբ ինձ կանչը, հենա խոսումա. Я отстроил его не для себя, а для людей. Марткан Самара стоит на пороге великих открытий. Однажды мы отправимся еще выше, к звездам. Такие воздушные замки перестанут быть просто мечтой. Они будут повсюду и станут отправной точкой в далекие уголки Вселенной. Я лишь помогаю человеку увидеть свое величие. Вы мечтатель, Дмитрий Сергеевич. Фантазии и наука идут рука об руку. Большинство современных изобретений были давно описаны в книжках научной фантастики. Летающие аппараты, космические путешествия, даже роботы.
Вы что же, взяли свои идеи из фантастических книжек? Из стремлений и мечтаний, Б3. Человек рожден, чтобы мечтать и созидать великое. Но, к сожалению, в мире есть и те, кто стремится разрушить мечты. И тогда на сцену выходят такие люди, как ты, Сергей, чтобы защитить человечество в его предназначении. Нужно кого-то устранить, шеф? Как спокойно ты об этом говоришь. Надеюсь, до этого не дойдет. Но обо всем по порядку. Сначала тебе нужно значительно улучшить перчатку. Ты отправишься в лабораторию, где тебя встретит робот Терешкова и проведет в комплекс Вавилов. Это понятно? Так точно, Дмитрий Сергеевич. Сажусь в машину. Ասկացաք, ես փորձեմ երկու բառով ամեն անգամ հայերենով էլ բացատրեմ, մարդս կարող է ռուսեն պայտակ չլսեցիք կամ չկարդացիք, չհասկացաք, ձեզ երկու բառով մի հատ բացատրեմ, նոր մտնեմ մեքենան, նստեմ մեքենան, ես ուզում էի հարցնեի, կիսատ մնաց, ասում եմ տենաս ինձ բախի են կանչը, ես սյոտ գաղտնի գործակալ բան, չլինի ինչ-որ մի բան է ինչի, հասկանում ես, հեն ասում է ամեն ինչը հերթով, Սեչենովն ասում, ամեն ինչը հերթով, իմինչայլոց ինձ Սերգեյ Նիչայևին նաև կոչում են որպես P3, Պետրի, այսինքն այդ իմ գործակալի ալտերնատիվ անվանումն է, էլի P3 են ինձ կոչում, որ ասեն P3, այդ ինձ են ասում ուրեմն, ի խոսքով, ես ոնց հասկանում եմ, ասում է հլը որ ամեն ինչ հերթով, ասում է սկզբի համար քո պերչատկեն պետք է հլը լիքը ուժեղացնենք, այսինքն լիքը բաներ է, պետք երևի ինչ-որ մի բան այն չի, որ ինձ կանչել են ստեղ, որտև նոյք լ բոնալին ոնց է բանանում, բացում դուրը, դզեց, կլյուչ է էլի, նստում ենք մեքենան, դզեց կկշենք մի քիչ քաղաքով հլը, ես 38-26 գիտա հետազոտական կենտրոնով. Ես սովը. Пожалуйста, пристегните ремни безопасности. Զծս մա ռեմեն էդ գցի. Приятного полета. Ոնց приятного полета. Ոնց приятного полета. Ես շեմ կշ... Ора... Ну, радио-то здесь должно быть. Радио! Весь Советский Союз переходит в связи с обновлением коллектива 2.0. Парады прошли во всех крупных городах страны. Да, я только что оттуда, не надо. Асма парады с Норем Галли, че я так скрю? Уровни безработицы на фоне очередных гуманитарных поставок роботизированной рабочей нахер. Силы и... Мы заготовили достаточно... Радзе на плохо мертв. Ортурцины левен тауном. Не может. Успокоил граждан города Озер. Сах люрера на и радзеев. Можно уже просто музыку. А или нет музыка дрек? Арат... Другое дело. Алла Пугачева! Միլիոն ալիխրոս, որը նայեք օդում, որը ճիշտ էլ ասում է, էլի, ես գիտա հետազոտական կենտրոնը երկնքում է գտնվում, ու տենց հազարավոր տենց կենտրոններ կա նայեք աչի վրա, որը ճանրը, Кто влюблён? Вы позволили вылететь на задание? Не прошло и часа. Sehr gut. Я воль, mein Führer. С германацем Эльбе. Я говорю, связь, Шали. Но спасибо, Герр Штокхаузен. Все инструкции академик Сеченов мне уже выдал. С германацем Эльбе Ашхатасным, или Ереви? Вам не кажется, что это было уже слишком? Не кажется. Даже не знаю, почему уже это не совсем удивит. Наверное, потому что ты не важен. Ехамес турбинери врея, джогу, мэс это кучур кагакали мэном кентрона. Уважаю, конечно. Дмитрий Сергеевич, например. Он меня на операционном столе спас. А вот всем остальным еще надо заслужить мое уважение. Ты мне лучше вот что сказать. Какого хрена мы летим на привязанной к роботу Колымаги? Что, нельзя было вызвать с базы реактивный самолет? Перемещение на автомобилях турбина – это дань традиции. Память о том времени, когда предприятие 3826 только зарождалось, и мы ездили на этих машинах в наш первый научный комплекс. Ну ладно, допустим. А почему вашу традиционную колымагу тащит робот, который носит название «Шмель», но на самом деле похож на летающую свинью? Летающую свинью? Вы где-то видели летающих свиней? А вам коровы случайно не встречались летающие? Вон те, что ли, на Кондоре? Я вижу, там какой-то гений вроде тебя забыл установить забор. Ну так они сейчас и полетят. Вниз. Товарищ майор, с учетом ваших вопросов, у меня возникло предложение. Давайте так. Вы будете действовать, а дурить миллион. Да пошел ты. Заткнись. Лучше для того. Что вы тут не видели за столько лет?
Я тут никогда не был, не мешай. Вы? Я, твою мать. Ты видишь здесь кого-то еще? Понимаю. Извините. Հասկացաք, չէ, օթոմ 38-26 գիտահետազոտական կենտրոնն է, պարադը հենց ընդեղ էր։ Հիմա ոնց հասկանում եմ, միշտում ենք ներքև, թե ուրիշ օթի մեջ գտնվող քաղաք։ Հենա նա երկիրն է ներքևում արդեն, ուսիշ մորախուղա։ Իս ձիված ըստվը։ Որը բայց դզեց մի այլ կարգի, խորդ կտամ սկզբից նայեք, որ են նախաբանը հասկանակ ինչա, որ հետաքրքիր լինի։ Ես անձամ տեսել էի ռեկլամով, բայց չէի պատկերացնում ինչի մասին է, պատմությունը ոնց է, շատ կարևոր է, երբ որ խաղը եթե սյուժետային է, դու պատմությունը գոնը մի պուճուր հասկանաս ինչի մասին է, որ հետաքրքիր լինի։ Скоро мы прибудем в точку назначения. Расчетное время прибытия 11:47. Температура за бортом плюс 26 градусов Цельсия. Джогир? Марахуги меча воранцанг наи торчовец. Союз гранит, проходящий над озером Лазурь и соединяющий два важных полигона предприятия ВДНХ и Сахалин. При помощи железнодорожного сообщения, основанного на принципах магнитной левитации. Магнитный. Передовой технологии конструкторского бюро «Челами». Личной разработки профессора Ленина. Экскурсияном Дзерретель Асманайн Чакатарвун. Магнистерев Ашхату Масмет Вагоннеры. Работа автоматической фабрики по сборке роботов и сортировке комплектующих для нужд комплексов предприятий. Такие фабрики могут самостоятельно регулировать и выполнять до 100 заказов в час. Управляемые с удаленным узлом нейросети. Жог, мы 100 старым айнескан заргаце. Наек, это 100 шеч, наек. 32 вортов нет, 1936, ха. 1936 թվին այդ պոլիմերը ստեղծվել, հիմա ընդամենը 19 տարի անց է։ Ուր գրաֆիկան բաց մորթում ապրոստը։ Դուզեց, արվային էներգյաներն է սրանք էլ։ Близлежащие поселения и железнодорожные нити могли такими железнодорожными станциями, позволяющими с комфортом перемещаться между комплексами, пронизано все предприятие 3826. Величественную стелу призыв Родины, посвященную победе Советского Союза во Второй мировой войне, возведенной по указу партии в 1949 году. Мы перемещаемся к территории комплекса Вавилов, место сельскохозяйственных и аграрных чудес предприятия. Экскурсия. Стеллу, серп страны, по эскизам скульпторов Мухина и Гебальникова, нейросеть коллектив 1.0 при помощи роботов самостоятельно возвела стеллу в 1951 году. Можно отметить, что это первая в мире совместная работа человека и машины. Ерештуцунна ля лава. Наш краткий экскурсионный обзор подходит к концу. На предприятии 3826 мы всегда рады приветствовать новых специалистов со всех уголков СССР. Уверены, вам понравится жить и трудиться в мире революционных открытий и фантастических достижений науки во славу партии и всего советского народа. Ես ոնց հասկացա, ես 38-26 գիտահետազոտական կենտրոնը մենակ այդ վերևը չես, ես ով է, որը սարև, ես ով է կավ հարցակվեց վրես, ինսիված ասվը, կարքովը խրեն է վիտու տվարից երա, товарищ майор, давайте руку. Я провожу вас в комплекс Вавилов. Да что за дерьмо здесь творится? Эсхитаря кавара. Нет информации по этому поводу. Роботы... Варгина, цена роботнеры. Как вдруг неожиданно начали демонстрировать агрессивные... Во, пора! Эй, ты, ублюдок, железо, ты что творишь? Полети нахер отсюда, придурок. Как невежливо... Ара, сбоя, эгэ, ашкис.
Дря мрелин сканчил инсте. Ара дря хамрелин сканчил инсте, ереви вор разбирацальнем. Продолжается в штатном режиме. Это стабильная работа, да. Ну и тонов хосума. И произведет магнитную буксировку. Твою мать, что опять? Вай, хорес, сарев. И мэйлэн сахацак вон врекнес. Держите меня! Да какого ты? Держите меня! Урабас дэсэй цурё! Чё мэрнес? Ара, ашкис дыря мрэлинс бэйлэн стэх. Атомик харт! Ашкис дыря хамрэлинс бэйлэн стэх. Пасуэнэт коллектив мэк кэт зрён, ашкис боятавэ. Эс кэнтёнум, иранкэ лоутум эндэх барра дэнанум. У вонц хасканым, мэс гита это зотакан кэнтёнум, эс амбох штарацкна, хамота, хамэс неркэвэ бан, амбохчэ идар хэт. Имэл комплекс вавилов эн бэрэ, вор цанотастэйн, эн эл хэна сбоя эгэ, у харцаквэцин мэр вэра, эс эл есэм, хэна, Сергей Ничаевэ. П3. Лав ман чегав. Ора бомба графикан вец. Майор Ничаев хэна наек. Егро тамашхарайн патерязми ветеран айнке. Черт, как же болит башка. Бах, бэджан. Автобус нэрэ хэлэара. Экскурсия гэнэлу автобус нэрэ. Арачи дэмк дарав. Ма пити хасканэнк инчэн каанам мэр перчатки хэт. Дзыц. Дзыц. Табур хэлэара воски. Сканер. Я П3, прием. Сынок, ты в порядке? Все чиновна. Я в норме, шеф. Но вокруг меня все совсем не так, как должно быть. Листе. И все это явно началось уже давно. Какие будут указания? Предатель Виктор Петров взломал центральный узел коллектива. Гражданские роботы... Бани хета, все чиновы хета хосума. Сума, экелем шеф джан стегем артен, бац тех... Ми баненчи ушат шутванец ми баненчи. Хэна, сэченовне асма Петрове давачану цунаре джартэля айт бане, коллектив мэг зрён, у сэнц ми банаре, давачану цунаре ми хосков, у эскан эс вавилове варя генаце. Атаковали работников предприятия. У Петрова есть коды доступа к узлу. Тебе нужно найти Петрова и доставить его ко мне живым. Так точно, Дмитрий Сергеевич. Асма Химако. Объект операции Виктор Петров. Мэри! Объект должен быть найден. Мэри ли? И доставлен к вам. Совершенно верно. Амбал роботнет. Асма Михосковко. Бане Хима, Сергей Джан. Расчи Мэри ли? Мэри ли? Анасон. Ко арачадрянка эйна воргенес комплекс мэтнес кэтнес эт уродин овор даваджану цунаре у сах-сах берес им мод. Дусы цефов элэн карам банман анэнк, нэра полимер, нэй глута анум, ара эфов, нэй мартган спанэл эн хамбал роботнэрэ. Асма идэн вогчка бэрэс, инкэ инс живоя пэтк, мэстэ руб пэтчи, хозэ лэрэ, гэрэнк садгас. Ара, хорцэк вэцэрэ сэрэ хозэ, издэ вэцэ сворстэлэ, хрюшка. Дусы цара бэц, лавэл сюжэ а бэц, асэм зэ зиманэк. Лавэл мэтаца цаум мэтков канастэр, кино я. Фантастик. Гуэрэ сорвэн инч ара. Дренаж тебе. А, эси чэрэра. Слушай вас, майор. Что известно об объекте задания? Виктор Петров, главный инженер сети коллектива 2.0. Хозановца. Был своевременно выявлен и арестован за предательство Родины, после чего был отправлен на принудительные работы в комплекс Вавилов в качестве заключенного. Понятно. Джогит, дава чану цунаре, бейлен эс вавилов комплекса, ворстэх ашхатанк нэрани, ашхатанкэйн лагерэн бэрэ. Устэх
Если не чара, варя это везде сах. Кова орале. Помогите, ну вас помогите. Зуканом лервела у нас уме. Овесту. Помогите, асма. Зуканом роботы ничего не мада. Вой! Бабан! Твою мать, да твою лицо! Тоне! Тоне у нас сон! Лестеняй! А раньше сумма мацани зуками цака! Ну, бабан чес! Хелеле! Пошел нахер, сука! Гене аря! Бегалеле у нас сони! Хамбал... Вари гинец! И собирались штаты! Мерси, тати джан! Чуть не нахлебался там. Зина, тати не! Не ожидал просто. Ты будь внимателен. Вокруг сумасшедший дом. Да я уже заметил. Спасибо, мать помогла. Тати я, э? Не за что, молодой. А ты вообще откуда? Да так, мимо проходил. Ты кто такая, мать? Я? Я Зина. Баба Зина. Больше тебе знать не обязательно. Ладно, понял. А чего у вас тут происходит? Погибших много? Если ты не заметил, машины накидываются прямо на людей, и те, кто не успел скрыться, им... каюк! Мне бы оружие раздобыть. У тебя есть что-нибудь? У меня есть. Но я тебе своей не дам. Под нами есть комплекс. Вот спустишься туда, там и оружие найдешь. Комплекс? Вавилов? Мне как раз туда. А он... прямо под нами. Я тоже туда иду. Там вроде безопасно. Твою мать! Пчела! А чтоб тебя! У нас 30 секунд, двигаем! 30 секунд до чего? Инче рисун варке, нахчи! Полного пиздеца, блядь, сынуля! Да полного пиздеца! Ху-ху-ху-ху! Та суд, блин, сажагабуртец, мегабурчен! Иди сюда, громила, иди сюда! Быстрее, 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 быстрее! Ну-ка, бери этот ключ и крути вправо! Сука, вправо! А, чёрт! Мать, да ты при арсенале, блин! Ты чё, за... Автоматанец! Ирасун варкен эмэнэц! Твой урос сорэйф! Получите! Ну, что по собаке драли? Мортаты, а э? Чёрт! Кола, что вылка пума? А это у тебя откуда? Ты малой. Базука, ней. Ну просто если паясма. Без базуков к хпм. Или? Кола, ты стати. Твой хура сорев. Если че мера вора. Лифтов ангэн. Ты си чака отар в море. Ты згуме кишкан бана катар в манэн тат. Аааара, ты лэрвэ эсэд гэмпал вэнк мэрнэнг. Эхэ. Эхэ. Ара зинан эдин чэдану море. Цахилу вахтак тэсэ. Мэт барцаци нор цахи гоне. Вот вляпался, блядь. Ну он нор сохранение того, шо гир? Необходимо найти способ открыть бронедверь. Эсэл... Дзэс атомик хард жоговурд. Эсэл на цахкастэнкэлэ. Мят давачани пачаров пасторэн бана эгэлэли. Сах, эс конкрет эс тарацки роботнэлэ варь энгэнэцэ. Тэсэк, ойнэк верэвэн ур нойк львонца лютанум сах. Маленькэ капсула снепремэм. Тэсэ цара эс инча, лютгас, тэ прыгнуц или взабраца на объект. Айсэнкэн сэнц каранк верэвэ гэнэк ора, тэсэ эс. Эс инча. Эс ерэвэ митэх кэ винтэлэ айшвор мэц. Эсин чё, они слышат тебя. Эсин еревен хэнцет вавилов на эле, не... Веревнен нэнк мэнк ереве эгэ химнэк аном. Чэнк чё гэ инча катар вон бан.
Эс винтилов или вы петка ищнек неркево мартен бацан кишфор ми бан. Это дурне. Оргнай резидент эвили пес дэгин банеров эн сарке вор канас файм эс ур петка генас. Эс а винтили дэн мэнгсте бацан. Салда тайн шфор хосум. Войнерскую воху цора. Оп! Что еще за хрень? Эй, ничего, хрень! Бурнови! Держи! Вай, горе, сарев, таран, робот, не де. Михосков, эс хайтар, рак, вичака, петка, эс мидзев, банан, эм патроны для драбавика, тавец. Меню быстрого доступа. Орен, че лав меню, я? Молодец. Эс уме дробовика, михатик бодрен унем. Իմինջայլոց իշկան գիտեմ ստեղ բազմաթիվ զենքեր կա, նայցի Վիկտորը, Վիկտորը երևի հենց այդ բանն է, չէ, Վիկտոր Պետրով, նայցի ապիս վրեզից, հա, Վիկտորը հենց են դավաճան, նորո Предупреждение значит защищен. Противники могут использовать мощную атаку, которая при попадании собьет Пейдек с ног. Когда противник собирается атаковать, Храз подсвечивает самый удачный момент для уклонения от удара. Да заяц. При активации красной подсветки во время движения используется уворот. Левый shift для... Окей. И восстали... Позвольте совет. Ты что, не видишь? В уничтоженных роботах находится капсула с неплетом. Нейрополимерным реанимационным медикаментом. Извлеките ее и используйте для экстренного восстановления повреждений. Айсинкен, ха, сранц это спанэнк, мотас маленькая капсула с неплетом. Нага, хэдна, мгновенно восстанавливает 50 здоровья. Эсси, хэнстнор спанэцэ, мотэц михаткар. Айсинкен, эсси, аптечки на эли мэр. Кызэц. И восстали массовый сбор ресурсов. Эфа сахмумес, хавакумес. Окей, если я там нагадаю. Встречающийся на пути. Зумора. Шот для вас, Аркад. Ян Камен Сардарак не лютый сан. Закон Ярова Абалакова для хранения имеющегося инвентаря. Он уменьшает предмет, помещаемый внутрь своего пространства, и возвращает его исходный размер в момент извлечения. Шельный хэнцес мэк эф пэтканэм. Эй, нам это банкар. Тут же царапец, чётки. Эй, на Эли, иншфор. Лютерен каваком, ереви тест, ереви тин. Зенкере банеле каранк уже гаснэнк дрянцов. Распоряжение, выключить звука, записка, баба Зина. Баба Зина и Мосин даже, най банунэн мотнере, да. Зинаида Муравьева пускать на территорию склада саженцев без издеваться. Свеси темка пастора, нара. Баба Зинан. Падрон алька пафен, а иди кат падрон. Сринан цицель мэд. Лутанэнк сах. Ора пыц шот лавна, дзэцэ схагин, жоговорт, миэль карки. Это дзэзэля дуреке, мэн кампэмэн комментэрюм кагэрэк. Лайкэрнэ кадэнэк, вор шут дурцгэ нэв егрорд сэйрян, хайрджан. Бомба! Идок бомба. Чей подкаст в РСС Джани Дурсхага лава калини? Эй, на ты сара сма подходящий момент, к армии овен. Метка тохенк мотик ганнот. Арботик! Мерри! Ор, что хинкара? Мерри, да нас сон. Падрен че менец мотес. Издивац эстве. Эсинча. Он и шляв нара анимация не ребанеле, да зумара. Эй, ну чур кашец! Ора! Топоров! Топор ты! Топор ты! Поиску! Ора и робот! Мэри! Падрин шкар мотет. Тесар робот и нин зукара нара чур кашец, эй лав, дай сартиков зукане. Ара хин сахагер меч зуканнели сартиков. Издеваться с твоей. Твою мать, какого хрена здесь все везде заперто? Как только роботы стали нападать на людей, был активирован экстренный протокол. Территория предприятия 30. Что-то не так. Шурми Баненчи. Вой, ура, сори, весь соворо! Орайн Баненца!
Մետրոն որ փորում են դրանցից հարա։ Իզ ձիված ես թվը։ Մալադեց ռուսներ, մալադեց։ Գազան խաղ են հանեն գեր։ Սիդնի էկրան սմերցի։ Սալդատ, աչնիս։ Սուպեր, եշե չուչուչ։ Ты как? В норме. Сколько пальцев видишь? 4. Отлично, вставай. Мне нужна твоя помощь. Это еще кто двое такие? Мы принесли тебя сюда. Зажми рану. Зажми. Это на твоей совести. А ты еще кто? Врач. А имя у тебя есть? Сейчас мне не до любезности. Ух ты ж. Зажим. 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 Да. А это здесь откуда? Быстрее. Ну что копаешься? Нейрополимерная капсула. Она не нужна. Капсула нас моешь горзуми это. Я Лариса, много вопросов. Капсула стоит, как она тут черная, или веревен, но нет оборудования. Уже есть. Отлично. Да зец. А ты не бежишь Много вопросов задаешь. Твой хура сорев. Лариса. Эсовора. Хура сорев, кисть с моей штыги с лазеров. Радит каши. Исо форес хамбале. Охренеть, надо избегать луча. Лазер с петка сгушельник. Энян. Петка пахнет канан тан. Тапора лету. Че. Мэр язитаха. Мэр язитаха. Лазер эса. Պատխածաշի մամեն տներ! Մերի! Այդ ենց! Ուր ես? Մերի համբոլ! Դա դվերգլս, ժելիս կտոլման է։ Պրծանք եզի տղուց։ Ուլ եմ ոտիտ բաներ է։ Ուլի մեր։ Պասիմ ատ բուժվենք, հա? Ոնց ա բուժվում տենաս։ Ուստանավից։ Залог? Да неужели? Открывай. Нара, ну погоди, мечи на постах робот, нара, на эк. Не могу помочь в этом вопросе. У меня нет функционала для взлома замков. Вам придется самостоятельно отыскивать способы взлома. Не сомневаюсь, что вы окажетесь достаточно сообразительными. Понятно. Ты, как обычно, бесполезен. Пасы, Петка Джоген, Чана Чернина. В тот момент, когда индикатор блокировочного штыря активен. Айсенс, Петка Арви. Норец, давай. Նորից, ձև ասում են դու ինքդ պետք է ջոգես։ Թիվ սիմուլյատոր ենք անում, էլի։ Այսի մեկ, այսի երկու, այսի երեք, չորս, չեղավ ես մեկը, ըհը, բայ ես քու, ըհը, հոպ, բացեցինք։ Бацаться, Кахбаджан. Получилось. Продолжайте поиски Виктора. Эй, нового боя баюшки нельком. Детская колыбельная. Не к добру. Раз. Что там за дверью впереди? Издеваться с этой насинчат, мабаны, ТВ. Очень опасный против. Ой, я скоро. Михосков, Жоговурт. И восстали... Роботы из пепла ядерного огня. И пошла война на уничтожение человечества. И шла оно десятилетием. Но последнее сражение состоится не в будущем. Оно состоится здесь, в наше время, сегодня ночью. Այսօր էսքանը ժողովուրդ ջան, առաջի սերիան անպայման լայքերը դրեք, կոմենտները գրեք այս սերիայի հետ կապված, ինձ շատ դուր եկավ առաջի սերիան, ճիշտ ասած, եթե մի բան չեք հասկացել, վիդեոն միած սկզբից նորից նայեք, որ հասկանաք ստեղ ինչա կատարվում, կհանդիպենք մյուս սերիային։